Բարև ձեզ։ Մենք այսօր պիտի խոսենք մի խումբ սրբերի մասին, որոնք թեև հունական անուններով են, բայց Սեբաստիայից լինելով հայազգի են, եւ 302 թվականին, երբ ամբողջ հռոմեական կայսրությամբ ծավալվում էր մեծ հալածանք քրիստոնեական նկատմամբ, կամավորաբար պատրաստ եղան ճուրանալ Քրիստոսին եւ հավատարմություն ցուցաբերելով քրիստոնեական արժեքներին, պատվիրաններին, մահ ընդունել իրենց կյանքում։ Բայց իրենց անունները գրել հավիտենական այն կյանքի գրքում, որը պիտի բացվի Քրիստոս երկրորդ գալուստին։ Եվ բոլոր նրանք, ովքեր Քրիստոսին հավատարում են, նրանք պիտի վարձ ստանան, ինչպես մենք աղոթքի մեջ ասենք, պսակից սրբերի։ Քրիստոս, որ պսակ է տալիս սուրբերին։ Այսօր մենք պիտի խոսենք Սուրբ Եվստրատիոսի, Օքսենտիոսի, Եվգենիոսի, Օվրեստեսի եւ Մարդարիոսի մասին։ Սուրբ Եվստրատիոսը ինքը Ռոմեական բանակի բարձրաստիճան զորական է։ Եվ երբ Դիոկլետիանոս կայսեր հրովարտակը բարձրաձայն կարդացվում է հրապարակում իր ուր ամենքի, ինքը հենց հրապարակում բարձրաձայն հայտարարում է իր քրիստոնյա լինել, չպահելով, չթաքցնելով։ Այդ շրջանում մենք տեսնում ենք, որ քրիստոնյաների խումբ կա, որոնք փորձում են ուղղակի առերես կերպով ցույց տալ, որ հնազանդ են հրովարտակի։ Շատերը բացահայտ կերպով դեմ են կանգնում և հայտարարում իրենց քրիստոնյա լինելը։ Որոշ մասերը փորձել են ուղղակի փախչել դեպի լեռներ, առանձնանալ, մի տեսակ չխանգարելով ընդհանուր կյանքի հունին, որ մենք մեր հավատքի, մեր դավանանքի մեջ ազատ կերպով հեռու առանձնացված կփորձենք դավանալ։ Եվստրատիոսը առաջիններից է, որը հենց արձագանքում է, եւ քանի որ իշխանական մեծ պատիվներ ունեցող զորավար մարդ էր, հենց տեղում ըստ հրովարտակի գոտին հանձնելու բարձրաստիճան այդ նշանները, որոնք որ ունեին զորավարները եւ իշխանները, հանձնելու եւ գանակոծությամբ բանտարկվելու արժանանում է։ Եվ դրանից ոչ շատ հետո իր ընկերներից Եվգենիոսը նույնպես հայտարարում է, թերևս իրենից եւս օրինակ վերցնելով, որ ինքը քրիստոնյա եւ պատրաստ է կրկին, ինչպես Եվստրատիոսը, բանդ եւ մնացած հալածանքներին ենթարկվել, բայց չէր հաջողվել քրիստոսից։ Ոչ այդ հետո նաև իր հենց Եվստրատիոսի ծառան Մարդայը կամ Մարդարիոսը եւս հրապարակավ ելնում եւ սկսում է հայտարարել, որ ինքն էլ իր տիրոջպես հավատարում է այն Քրիստոսին, որին Տերը եւ ծառան միասնաբար իբրև եղբայրներ էին պաշտամունքի ժամին։ Եվ արդյոք հեթանոսական ընկալման մեջ բավական հեղափոխող էր քրիստոնեական մոտեցումը, որտեղ Տերը եւ Ստրուկը անգամ կարող էին պաշտամունքի ժամանակ հավասար եղբայրներ դիտարկվել Աստծո առաջ, ինչի մեծագույն թերևս արտահայտությունը մենք տեսնում ենք Պողոս Արաքյալի նամակներից մեկում, որտեղ ինքը Օնեսիմոսի մասին գրելով հստակ ցույց է տալիս, որ Ստրկատերը Ստրուկին, որը փախել էր իր մոտից, ճիշտ կլինի ընդունի իբրև եղբայր, ասում է, որտեղ ես էլ նրան ընդունեցի իբրև եղբայր։ Եվ իրենք, որ հավասարապես են դիտվում Աստծո առաջ իբրև նույն հոր որդիներ, մի տեսակ այդ դասակարգային տարբերությունների բևեռների մեջ գարից են մոտեցնելու մարդկային բաժանված խմբերը մերձեցնելու այն մեծ սիրո առաջ, որը ընտանիք իբրև իր մեջ է ներառում բոլոր դասակարգերը, բոլոր տարիքի, սեռի, խտրականությունից մի կողմ այն բոլոր խմբերը, որոնք որ Աստծո սիրո կարիքն ունեն։ Եվ սրանով է նաև հեղափոխող մի տեսակ ամեն մարդու կենցաղավարության մեջ քրիստոնեական սիրո արժե համակարգը, երբ մենք փորձում ենք սա յուրացնել և ապրել ես դրա։ Եվ տեսնում ենք, որ այս շրջանի հենց այդ հրովարտակին իբրև արձագանք զինվորը, որի անունն էր Օվրեստես, ինքն էլ խաչը, որ կրում էր իր պարանոցին, մի տեսակ ավելի պարծանքով ցույց տալով, որ այո, ես այն Քրիստոսին եմ հավատում, որը ինձ համար խաչվեց, եւ այս խաչը իր սիրո արտահայտությունն է, այն խաչն է, որով ես փրկվեցի, այն խաչն է, որով ես մահվանից կյանքի անցա, այս վկայության իբրև արձագանք ինքևս բանտարկվում է եւ ծանր հալածանքների նահատակության ճանապարհ բռնում։ Եվ հիշվում է նաեւ Օքսենտիոսը, որը ավելի ավագ էր Եվստրատիոսից, եւ քանի որ նա էլ լինելով քրիստոնյա ծածուկ չի պահում, եւ այս խումբը միասնական մի տեսակ ընդունում են նահատակության պսակը, ես չեմ մանրանա այն դաժան տեսակների մեջ բռնության, հալածանքի, կտանքների մահվան, որ իրենցից յուրաքանչյուրին անցկացնում են։
Ուզենամ ուղղակի մեր այսօրվա 21-րդ դարի մտածողությամբ մարդուն տալ կարևոր մի ուղերձ իրենց կյանքից։ Մենք հաճախ ամաչում ենք եւ ամոթ համարում քրիստոնեության դավանությունը բարձրաձայնելը։ Գիտեմ, որ մենք ծայրահեղ դեպքերում իբրևս կարողանում ենք համախմբվել եւ անգամ շատ-շատերին, շատ օտարի ազգերի անգամ ամբողջ աշխարհից զարմացնել համախմբության մեր օրինակով։ Սա գովելի ու կարևոր է։ Սրա հիմքը հենց մեր հայրերի հավատքի համախմբումն էր։ Եվ եթե մենք մեր հայրերի հավատքի մեջ ամուր չլինենք եւ Սուրբ Գրքի ներծանության պատվիրաններին տեղյակ լինելու մեր կարողությամբ չշարունակենք իրենց ավանդը, ես մեծ երկյուղ կարող եմ իբրև այդպեսին ձեզ եւս կանխատեսել, որ ունենալով հանդերձ ուղղակի զգուշացնել, որ դերևս մենք աստիճանաբար մեր արժե համակարգի թուլացումը պիտի տեսնենք, այն ինչ որ սերնդես սերունդը զգացվում է ամեն մի հայրերի որդիներ վեճի մեջ։ Եվ մենք աստիճանաբար դերևս ականատեսը պիտի լինենք, որ եթե մեր հայրերի պատվիրաններով, իրենց ապրածով չկարողանանք ոգևորել մեր զավակներին, իրենց սակ կրկնել տալով, դերևս մեծ գլոբալիզացիոն նույնականացման վիճակին պիտի ականատես լինենք, երբ այլևս ազգերը չեն տարբերվում իրարից, երբ լեզուներն անգամ խառնվում են, սովորույթները, կենցաղը խառնվում է, եւ արժե զրկում է շատ բան։ Անգամ սրբազան շատ հարաբերություններ, որոնք մեզ համար իրոք վեհ են, բարձր են, սուրբ են այնքանով, որ մենք դրանց համար պատրաստ ենք անգամ կյանք տալ։ Եթե մենք Աստծո սիրո մեջ ճիշտ չեղանք, մնացած սերերի մեջ էլ ճգնաժամ ենք ունենալու։ Եվ իզուր չէ, որ երբ Քրիստոս ասում է, որ եթե որևէ մեկը իր հորն ու մորը սիրում է առավել, քան ինձ արժանի չէ, եթե որևէ մեկը իր զավակին սիրում է առավել, քան ինձ արժանի չէ, սրանով չի նսեմացվում ծնողական սերը, եղբայրական սերը, հարազատական սերը, որդիական սերը, այլ վերաիմաստավորվում է այնքանով, որ երբ ես չունեմ Աստծո նկատմամբ սեր, երբ ճիշտ ընկալում չունեմ մարդ եւ Աստված հարաբերության սիրո մասին, ես հաճախ իմ անձից փոխող սիրո չափանիշ եմ բերում իմ իսկ կենցաղ, եւ այդ սերը ճգնաժամվելու է փորձության, կենցաղային զանազան դժվարությունների մեջ, ինչ ականատես մենք բոլորս ենք մեր ժամանակների մեջ։ Այս մարդիկ Սուրբ Եվստրաստիոսի գլխավորությամբ իրենք մի տեսակ դառնում են մեզ համար Աստծո սերը իրենց կյանք ամբողջանալ կերպով բերելու օրինակ։ Որ այո, եթե մենք սիրում ենք մեր անձից առավել Աստծուն, մենք կկարողանանք այդ նույն մեր անձից առավել սիրել նաև մեր մերձավորին։ Չնայած Աստծո սերը հստակ ցույց է տալիս, ինչպես է սիրում ինքդ քեզ, այդ նույն սերը տածես քո մերձավորի նկատմամբ, եւ եթե դու պատրաստ կլինես մեծագույն զոհողությունները ուրեմն սովորել ես Քրիստոսից։ Եթե պատրաստ ես անձդ զոհելու հանուն ուրիշի, ուրեմն իրոք Քրիստոս քո մեջ է։ Եվ այդ ժամանակ մյուսներն էլ պիտի տեսնեն քրիստոնական այդ վեհությունը սիրո, անձնազոհության մեջ, որտեղ իմ անձը ուրանալով հանուն ուրիշների բարօրության ես պատրաստ եմ գնալ, ինձ նեղություն տալու, բանտարկության, զոհողության, այն, ինչ որ մեր մեծագույն բանաստեղծը պիտի ասի, չեմ ուզենա ինձանից բացի այդ զոհ, ես պատրաստ եմ այդ զոհողությանը։ Քրիստոնեական սիրո գերագույն օրինակն ի վերջո Քրիստոս տվեց խաչի վրա, ասելով. Հայր, ներիր նրանց, ովքեր խաչում են ինձ, որտեղ չեն հասկանում ինչ են անում։ Մենք հաճախ հասկանալով այս ամենը, միևնույն է, դատապարտում ենք եւ սկսում ենք սեփական անձի բարձունքից դիտել, քննադատել, եւ սրա մեջ կորում է հաճախ, կորչում է մարդկային սիրո, եղբայրական սիրո, քրիստոնսավանդ պատվերը։ Այս սուրբերի օրինակը մեզ պետք է հստակ նոր կերպով սերը թարմացնելու, այս ժամանակի մեջ նոր կերպով հայացք նետելու, արժևորելու առիթ դառնա, որպեսզի կարողանանք սիրել Աստծուն մեր ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ հոգով եւ ամբողջ զորությամբ, եւ սիրել մեր մերձավորին մեր իսկ անձի պես, եւ սրա մեջ հստակ Աստծո սիրո պատվիրանի մեջ հարատևել եւ իբրև ժառանգություն, բարոյական հոգեվոր ժառանգություն թողնել այն սերունդներին, որոնք պիտի գան ու կուզենայինք, որ այս արժե համակարգի մեջ աճեին։ Դու այս սուրբերի բարեխոսությունը մեզ հետ լինի։ Մենք իրենցից սովորենք եւ սովորեցնենք այն մարդկանց, ովքեր Աստծո սիրո ծարավն ունեն իրենց սրտում։